Ավելի վաղ տեղեկացրել ենք, որ երգիչ դերասան Հայկ Պետրոսյանն ամիսներ առաջ հայր է դարձել։ Հետաքրքրականն այն էր, որ Հայկը խնամքով թաքցնում էր այս լուրը։ Հայկը առհասարակ չի սիրում խոսել իր անձնական կյանքին վերաբերող թեմաներից։ Այսօր Հայկի կինը հրապարակել է իր և դստեր ձեռքի լուսանկարը, այսպիսով նաև հայտնելով երեխայի անունը։ «Մեր Արին է», գրել է Հայկի կինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։